Armenն եմ, աշխատում եմ VOLO-ում որպես Angular developer եւ այսօր ներկայացնում եմ ձեզ թե ինչպես կարելի է Angular-ով աշխատել web կոմպոնենտների հետ։ Web կոմպոնենտները նոր տեխնոլոգիա են ու համատաբար նոր, էլի, այսինքն մի քանի տարի արդեն գոյություն ունեն։ Ովքեր գիտեն ինչ է web կոմպոնենտները։ Շատերը չեն, ամբողջ դահլիճը չի հաստատ։ Դրա համար հաջորդ սլայդը ձեր համար է։ Բայց մինչև անդրադառնալու նրան, թե ինչ է web կոմպոնենտը, հասկանանք ինչ է կոմպոնենտը, հա։ Կոմպոնենտը դա լոգիկայի եւ UI-ի մի կտոր է, որը իրար հետ միացրած եւ հնարավորություն է տված օգտագործել տարբեր տեղեր, reuse անել։ Ոնց որ գրած առաջի կետում reusable piece of logic and UI։ Դա կոմպոնենտի առաջի sense հիմնականն է, այսինքն կոմպոնենտը առաջերտին դա է։ Կոմպոնենտը նման է HTML էլեմենտի։ Ինչ է նշանակում։ Այսինքն HTML էլեմենտի նման ունի selector, ունի ատրիբուտներ, ունի event-ներ, հաջորդ կետում ոնց է գրած։ Իրա հետ կարելի է communication ունենալ։ Իրան կարելի է փոխանցել property-ներ, իրենց կարելի է կարդալ event-ներ։ Ծանոթ է, ինչ որ ասենք, ունենք սովորական HTML էլեմենտ, ինքը ունի ինչ որ բան, property, որով կարելի է իրար հետ ինչ որ ինֆորմացիա փոխանակել, հա։ Օրինակ, չգիտեմ, table էլեմենտը ունի ատրիբուտներ, ասենք, կամ th ունի ատրիբուտներ, call span եւ այլն, այսինքն մենք գիտենք դա։ Կոմպոնենտը նմանատիպ մի բան է, ինքը HTML էլեմենտի նման է։ Ինքը այսօրվա դրությամբ մասը կազմում ցանկացած իրան, ոնց ասեմ, հարգող JavaScript framework-ի։ Angular-ը ունի կոմպոնենտներ, React-ը, ասում են իբր թե React-ն է առաջինը, որին էլ կոմպոնենտներ չեն։ Մարդիկ կան չեն համաձայնվում, բան, ասենց։ View-ում կան կոմպոնենտներ, մի խոսքով ամենտեղ կան, որտեղ մտնես, ասենք, front-end-ում, ասենց կոմպոնենտ է։ Լավ, ինչ է web կոմպոնենտը։ Web կոմպոնենտը նույն բանն է։ Այսինքն իր մեջ կա լոգիկա եւ UI իրար հետ, հա, մի բանի մեջ։ Ինքը custom HTML էլեմենտ է, այսինքն ինքը ոնց որ HTML էլեմենտ է, selector ունի։ Ատրիբուտներ ունի, հա, իր հետ կարելի է խոսալ ատրիբուտների եւ event-ների լեզվով։ Իրա միակ տարբերությունն է, որ ինքը ինչ-որ JavaScript framework-ի մաս չի։ Ինքը browser-ի մեջ է։ Browser եթե մենք ունենք, մեկ էլ մեր browser կա, այն անվանումը չենք տալիս, իր համար էլ polyfill կա, հա։ Այնտեղ է լինում օգտագործել, էլի։ Այնտեղի համար ընդհանրապես polyfill ֆայլ է, ինչ-որ framework բան պետք չի։ Պետք է ընդհանրապես polyfill ֆայլ, այսինքն ինքը ոնց որ native է։ Ոնց որ HTML էլեմենտներն են native, հա, մենք ոչ ենք import անում ինչ-որ տեղից div-ը, որ ասենք օգտագործենք։ Ինքը կա։ Նույնիսկ կան web կոմպոնենտները։ Մենք փորձենք սարքել, հա, ինչ-որ մեծ web կոմպոնենտ։ Ես դեռ արդեն սարքել եմ, էլի տանը։ Եկեք տենանք ոնց է դա լինում։ Դա ունենք HTML, ինչ-որ սովորական HTML, հա։ Ներքևը դրած է body-ի մեջ, հա, տեգերից մեկը գրած է button with counter։ Այսեն, որ ամեն ինտերնետ տուտորիալը, որ բացում ես, այնտեղ կա մի հատ է, button-ն սարքում, որն սխում ես ցույց տալի, քանի անգամ կլիկ արած։ Այսի այդ button-ն է։ Հա, button with counter։ Բայց ստե հարց առաջանում, բայց HTML-ում չկա button with counter տենց էլեմենտ, մի քիչ շատ սպეციფիկ է, էլի։ Իրականում այս ամբողջ ոնց որ կախարդանքը դրա տեղանանում այդ web component.js ֆայլի մեջ, որը ինչպես տանում եք, վերևը կպցրած է այս ֆայլին։ Սա այդ ֆայլն է իրականում։ Ինչ է ստեղ կատարվում։ Ամենամինիմալ բանը, որ պետք է մեզ HTML web component ունենալու համար, դա ունենալ class, որը extend է անում HTML էլեմենտը, եւ այդ class-ը գրանցել այս ամենաներքևի տողը, որ դեմից նայեք, custom elements get define։ Դրա միջոցով, այդ function-ի միջոցով մենք բացատրում ենք browser-ին, որ այս selector-ով button with counter կա component, կա HTML էլեմենտ, որը կանչվելուց ստեղծվելու է այս class-ի instance։ Այս class-ի instance-ում արդեն կոնստրուկտորի մեջ տեսեք ինչ-որ գործողություններ է գրած, այսինքն ստեղծում է button էլեմենտ, իր վրա event listener է կախում, inner text-ը գրում է այդ count-ը, որը իր մեջ լինելու է, եւ արդեն երբ որ click անեն այդ HTML էլեմենտի վրա, այդ button-ի վրա, այդ increment ֆունկցիան է աշխատելու, որը re-render-ելու է, հա, ոնց որ մեր այդ web component-ը։ Ներքևը ամենաներքևը մի հատ ֆունկցիա կա connected callback, դա եթե արել եք React, դա ոնց որ component did mount-ն է, կամ եթե արել եք Angular, դա engine init-ն է։ Մի քանի callback-ներ կան, իրանք այսօրվա իմ պրեզենտացիայի scope-ի մեջ չեն այդքան, որովհետև այն պրեզենտացիան այդքան web component-ների մասին է, նաև Angular-ով։
բայց իմացեք, որ կան այդ ձևի բաներ, մեթոդներ, որոնցից մեկը connected callback-ն է, ինքը աշխատելու այն ժամանակ, երբ որ այս web component-ը դառնա DOM-ի մի մաս։ Ինչով է լավ սա համատած մեր ունեցած framework-ների կոմպոնենտների հետ։ Ինքը թեթև է։ Ոնց որ ասացինք, իրան ոչ library է պետք, ոչ ինչ-որ dependency-ներ են պետք, ինքը կա։ Իրան գրում ես, ինքը պատրաստում ընդհանուր native JS կոդա ոչ բան չի պահանջում։ Ինքը կարող օգտագործի ամեն տեղ։ Տեսեք, մենք ասենք, եթե ունենք view-ով գրած կոմպոնենտ, հա, ձևեր կան ինչ-որ տեղ իրան տանելու, բայց դրանց սովորաբար տեղ չենք անում։ React-ով գրած կոմպոնենտը, եթե application-ը React application չի, մի քիչ տենց շատ չէ էլի լինում, որ մտածում ենք, ոնց անենք port անենք այնտեղ։ Իսկ web component-ը ինքը ոնց որ framework agnostic է, ինքը ցանկացած տեղ ունես այդ JS ֆայլը, կպցնում ես, օգտագործում ես այդ web component-ը։ Բայց ինքը ունի իհարկե թերություններ։ Ինքը ի տարբերություն այդ մեր իմացած framework-ների բան, ինքը ոչ template syntax ունի, ոչ JSX ունի, հա, React-ի նման։ Իսկ այն DOM API-ը պետք է օգտագործենք այն append child, չգիտեմ, ոչ սիրուն ֆունկցիաներ էլի, մենք ոնց որ դա սահմանափակում է, չկա բրաուզերում տենց բան։ Կան template tag-եր, որոնցով կարելի է այդ ամեն ինչը կազմակերպել, բայց դա էլ այդքան շատ սիրուն API չի, էլի։ Ինքը ընդհանրապես framework-ային գաղափարախոսություն պարադիգմ չունի, ինքը ընդհանրապես բրաուզերի ոնց որ feature է։ Եթե React-ում ձեզ ասում են, դե գիտեք, ինչ կան pure կոմպոնենտներ, կան sense ինչ-որ բաներ կան, hooker բան եւ այլն, tool-եր կան, այստեղ տենց բան չկա, այստեղ դա ոնց որ քո ձեռն է, ինչ ուզում ես կարաս անես, բայց որևէ պարադիգմ ինքը չունի, այսինքն եթե դուք փորձում եք աշխատել web կոմպոնենտներով անել պրոյեկտ, դուք պետք է ամենադեմից հասկանաք, ոնց որ ոնց հավաքվեք, ասեք, լավ, բա ինչա կարելի անել ու ինչ չի կարելի անել, որտեվ գայդեր չկան ընդհանրապես։ Եվ երրորդ իր ինչ որ խնդրեմը նա որ իվենտների հետ աշխատելու նորմալ API այտենց լավ չկա։ Այնտեղ կան custom event-ներ, custom event-ները դրանք նույն event-ն են, բայց իրենք այդպես կոչվում են synthetic, այսինքն իրանք ոչ թե browser-ը ինչ որ իսկական event են, այլ օրինակ եթե Angular-ին ծանոթ եք, այնտեղ կա event emitter, որը ինչ որ data է ուղարկում, ասենք parent component-ներին, այ դրա նման event-ներ կան այստեղ։ Ու իրանց հետ աշխատելու API-ը նույնպես այդքան էլ սիրուն API չի, ինքը շատ ասենց low level է, հա։ Բայց դեպքում ինչի գրենք web component-ներ Angular-ով։ Ուրեմն սա մեզ ինչա թույլ տալիս անել։ Առաջ հերթին դա մեզ թույլ է տալիս մի ամբողջ Angular application, մենք կարող հանգիստ վերցնենք, port անենք ինչ որ լրիվ ուրիշ տեղ։ React application, հա, իր մեջ միացնում ենք այդ web component ֆայլը, որի մեջ իրականում Angular application-ը աշխատում։ Ու վերջ։ Ինքը տեղափոխված արդեն լրիվ մի հատ ուրիշ environment, առանց որևէ ինչ-որ բաներ install անելու, ընդհանրապես JavaScript ֆայլը միացնում ենք մեր պրոյեկտին եւ իր հետ աշխատում ենք։ Կարող ենք օգտագործել սա ստեղծելու համար, ասենք reusable ինչ-որ կոմպոնենտներ, library ստեղծենք ինչ-որ UI կոմպոնենտների, որը կրկին ասենք framework agnostic է։ Այսինքն ինքը ոչ թե Vue-ի համար է, ինքը ոչ թե React-ի համար է, ինքը ոչ թե, չգիտեմ, Ember-ի համար, ինքը բոլորի համար է։ Բոլորը իրեն կարող վերցնեն եւ օգտագործեն։ Այս երրորդ կետը իմ համար ամենաբան կետն է, որտեղ ես ինչ եմ ընդհանրապես սկսանել web component-ներ, որտեղ մենք ունեցնենք մի հատ application, որը ընդհանրապես JavaScript-ի հետ այնպես լավ կապ չունեցել։ Այդ application-ը եղել է ASP.NET-ով գրած, ինքը backend-ը լրիվ եղել, server-side render ա եղել, HTML-ը պատրաստ է։ Հետո ոնց որ մարդիկ ուզել են, որ ինքը դառնա Angular application, բայց ինքը կան որ շատ մեծ ա եղել։ Ուզեցել են, ասենք ոնց որ end user-ներին ցույց տան, որ տեսեք, երբ որ մենք upgrade ենք անում Angular-ի, լավ է լինում։ Ուզեցել են այսքան սա iteratively անել, էլ այսքան քայլ առ քայլ, այսքան մի edge-ը սարքել Angular-ով, հետո մյուսը։ Ու դա սկզբնական լուծումը ոնց որ են եղել, որ մի հատ Angular app ա եղել, որը որ edge-ը մտնում ես, այդ ամբողջ application-ը բերում load անում։ Հետո ոնց որ ես եմ եկել, ասել եմ, դա լավ չէ, եկեք web component սարքենք։ Ու ես ոնց որ այդ պայն այդ պրոյեկտից չէի, բայց մինչև հիմա այդ պրոյեկտում եմ։ Որովհետև այդ web component-ը ոնց որ լավ իդեա էր, էլի։ Դժվար էր, բայց լավ իդեա էր։ Դժվար էր, որովհետև հիմա ինտերնետում չկա documentation։ Դա համար ես ինչ որ ես հիմա պատում եմ, լավ հիշեք, որ ամիսօր կարող պետք գա։ Ու վերջի կետը, որ լավ է, այն առումով է լավ, որ Angular-ը այդ ամեն ինչը որ ունի, իր structure, իր dependency injection, իր tooling-ը բան, մենք այդ ամեն ինչը պահպանում ենք։ Հեսա հաջորդ սլայդերում կհամոզենք, որ մենք գրում ենք սովորական Angular component-ներ, ոչ մի
ինչ որ sense հրաշք չենք անում, էլ ինչ որ ոչ բան չենք փոխում։ Պրոստը ինան հանում ենք որպես web component։ Դաժե դրա համար հատուկ ես ոչ մի սլայդի մեջ կոմպոնենտի կոդը չեմ ներառել, որովհետև կոմպոնենտի կոդը կարող լինի ցանկացած Angular-ի կոմպոնենտ։ Ինչա պետք անել, ոնց որ քայլ առ քայլ ինչ ենք անում, որպեսզի ստանանք մեր process ռեզուլտատը։ Փորձում ենք ստեղծել մի հատ UI կոմպոնենտների ոնց որ library, որը ոչ web կոմպոնենտներ են։ Angular CLI-ն դա found կլինեք ինձ թվում է այս մասը։ New կոմանդով ստեղծում ենք, ասենք UI components անով project եւ այս option-ը որն տալիս են create application for, դա ընդհանրապես մեծ պետք չէ, այն application-ը, որը վրա Angular-ը գեներացնում է, մեծ պետք չի ինչ-որ routing բան, չգիտեմ։ Մեզ պետք է ուղղակի դատարկ ոնց որ կարկա, որի մեջ մենք փոքր պրոյեկտներ կունենանք, ամենքը մի web component։ Երկրորդ հրամանով մենք ավելացնում ենք Angular Elements library-ն։ Angular Elements library-ն դա այն library-ն է, որը թույլ է տալիս Angular component-ները export անել որպես web components, որպես custom element browser-ի։ ng-add-ով ինքը նաև բերում է polyfill-ներն update անում, դա համար մենք ոչ թե npm install ենք անում, այլ ng-add ենք անում, որոնք մի քանի քայլ էլ ան, էլի։ Generate ենք անում նոր application արդեն, որը կլինի ուղղակի մի component։ Install ենք անում այս 4-րդ կետը այս բոլորի միջից ամենա ասենց ասում հանելուկայինն է։ Ուրեմն պրոբլեմ ա եղել, որ Internet Explorer-ում change detection-ը չէր աշխատում web component-ների, այդ պրոբլեմը մենք չենք կարացել լուծենք, բայց կարացել ենք լուծենք։ Լուծել ենք այս library միջոցով element zone strategy։ Թե սրա կոդը որտեղ է օգտագործվում, հեսա հաջորդ slide-ին կտենակ։ Թե ինքը ինչ անում, ոչ մեկ չգիտի։ Հետո install ենք անում web components custom elements library-ին, որը իր մեջ պարունակում է ամեն ինչ polyfill-ներից սկսած, որ էլի են անունները նորից չասեմ, էլի, իր համար առաջերտին։ Եվ վերջի քայլը որ անում ենք polyfill.ts ֆայլը արդեն update ենք անում, ինչ որ մեզ պետք է, կարող նաև ինչ որ էլի հավելյալ բաներ պետք լինեն, դրանք ենք ավելացնում։ Այսինքն քայլերն են, որոնք կոդից դուրս պետք է դեմից անենք, այսօր մինչև չանենք կոդ չեն գրում, էլի, հիմա հասկանանք կոդում ինչ ենք անում։ Ստեղծում ենք կոմպոնենտը, այդ չեմ գրում, սա կանի կամայական կոմպոնենտ։ Ինչ որ դուք Angular-ով երբևիցե արել եք կոմպոնենտ, դա կարող դառնա web component, restriction գոյություն չունի ընդհանրապես։ Այսինքն դա է մեր ոնց որ կայֆ մասը, դա մենք կարող ենք ինչ ուզենք սարքենք web component։ Ինան պետք է initialize-ասնենք custom injector-ով եւ zone strategy-ով, այդ էսա կոդի մեջ կտենանք ինչա։ Եվ պետք է ինան գրանցենք որպես web component, այդ նույն custom elements define-ն է։ Հեսա կտենանք։ Ստե import-ներն են ոնց որ առաջի բանում գրել են, պետք է սա ամեն ինչ import անենք, սա մեր app module ֆայլն է։ Մեր root module-ն է սա լինելու, էլի։ Import ենք անում, այսինքն ստե մեծ հետաքրքրական ֆունկցիաները դրանք create custom element-ն է, որ այդ Angular elements-ն է մեզ տալի, դա convert է անում այդ class-ը, մի class-ի, որը extend է անում HTML element-ը, որը մենք արդեն կարող ենք custom elements define անենք։ Ու այդ element zone strategy factory-ն է, որը այն որ ասում եմ միստիկա է, դա է։ Այստեղ սարքում ենք այդ մոդուլը արդեն։ Ստե սովորական էլի մոդուլը հայտարարած, առաջի կարևոր բանը entry components-ում պետք է ավելացնել այդ մեր կոմպոնենտը, որը որ ստեղծել ենք, ասենք այդ button կոմպոնենտը, հա։ Ինչի, որովհետև Angular-ը երկու տարբեր ձևով է սարքում factory-ները կոմպոնենտների համար, եթե մենք սարքում ենք կոմպոնենտ, որը render-վելու է հենց edge-ի մեջ, այլ ոչ թե որպես overlay, ինքը սովորական declaration-ի մեջ է գրվում, իսկ եթե ինքը render-ելու է առանձին, այսինքն օրինակ pop-up-ի մեջ կամ չգիտեմ ինչ, ինքը պետք է ավելացվի entity components-ում հատուկ factory իր համար գեներացնելու համար։ Web component-ները բոլորը այդ հատուկ ձևով են գեներացվում, դրա համար միշտ պետք է entity components-ում ավելացնել սա։ Եվս մի բան, որը դոկումենտացիայում գրած չի, չգիտեմ ինչի։ Մյուս կարճ բանը, որ ստե պետք է նկատել, դա այն որ app մոդուլը implement-ում է do bootstrap interface-ը, այսինքն ես ասեք ներքևը գրել եմ ng do bootstrap, սա ընդհանրապես նրա համար է, որը բացատրի browser-ին, ոչ թե ոչ թե browser-ին, այլ Angular-ին բացատրի, որ այս կոմպոնենտը ոչ թե պետք է render-ել որպես սովորական app, ինչ որ մի բանի մեջ, այլ ինքը պետք է bootstrap անել մենակ իր render արած մասը, այսինքն մնացած իր բանը փոխանցվելու արդեն browser-ի աշխատանքին լրիվ, էլի։ Ու հիմնական մեր գործը արդեն կոնստրուկտորի մեջ է արվում։ Այս injector-ը այդ այն ձեր իմացած injector-ն է, որը dependency injection-ն է ապահովում։ Այդ class-ը, որը երբ որ ձեր կոմպոնենտներում ասենք գրում եք, որ այս class-ը ասենք depend անում որևէ ինչ-որ service-ի վրա, այս injector-ն է գնում այդ service instance-ը, տալիս է այդ class-ին։ Այս injector-ը մենք քանի որ աշխատում ենք արդեն band ready-ից դուրս, ասենք Angular-ի հետ runtime-ից ոնց որ մենք դուրս ենք գալիս սարքում ենք իրան web component, մենք իրան 0-ով այդ instance-ը փոխանցում ենք այս բանի միջոցով։
Սա այստեղ սարքում ենք առաջի տողում հրամանով սարքում ենք strategy factory-ին, այդ առաջի տողը այդ EA-ի համար է։ Առանց դրա մնացած բոլոր, եթե սա հանեմ, մնացած բոլոր բրաուզերներում կաշխատի, EA-ում կաշխատի, բայց change detection-ը չի աշխատի։ Ոչ մեկ չգիտի ինչի ու իրականում այդ issue-ն GitHub-ում մինչև հիմա բացած է։ Սա իրականում ժամանակավոր լուծում է, ես հույս ունեմ, որտեղ վաղամիսօր կարող է այդ issue-ը resolve անել, մենք արդեն ինչ-որ մենք զերով չսարքենք strategy, որովհետև Angular սարքած strategy-ն ինչ վատ է, որ change detection-ի, չէ՞։ Երկրորդ հրամանով արդեն կանչում եմ create custom elements-ը, այն վերևի մեր import արած ֆունկցիան, հա, Angular elements-ից։ Իրան տալիս եմ այդ injector-ը strategy factory-ին, ինքը դրանով արդեն իմանում է այդ custom element-ը, ինքը սա այդ create custom element-ը վերադարձնում է class մի հատ, extend արած HTML element-ից, ոնց որ մեր առաջի օրինակում էր գրած։ Եվ դրանով արդեն այս նույն հրամանն է custom elements get define, վերջ նույն ձևի է։ Սրանով արդեն մենք բրաուզերի մեջ ստանալու ենք մեր Angular application-ը որպես web component։ Ոնց ենք իրան օգտագործելու արդեն։ Առաջինը պետք է build անենք։ ng build ու մեր component-ի անունն է, այսինքն մեր այն project-ի անունը, որը մենք գեներացրել ենք։ Այս case-ում ասենք UI button, հա։ Այդ հրամանից հետո սովորական դա build-ը, սովորական չի տարբերվում էլի Angular-ի ոչ մի բանից։ Գեներացնելու է dist folder-ը, որի մեջ լինելու են ասենք մեր ծանոթ ֆայլերը, scripts.js, vendor.js, այդ բոլոր ֆայլերը կան։ Այդ բոլոր ֆայլերը մեզ պետք են։ Այդ բոլոր ֆայլերը մենք պետք է տանենք, որտեղ որ օգտագործելու ենք այդ web component-ը։ Տեղադրելու ենք այդ web component-ը HTML-ի մեջ ու իր հետ խոսալու ենք ատրիբուտների ու event-ների լեզվով։ Ոնց են աշխատելու ատրիբուտներն ու event-ները, աշխատելու են նույն ձև, ոնց որ Angular-ում են աշխատում, այսինքն input-output-ները, input-ները դառնալու են ատրիբուտներ։ Այստեղ տեսեք։ Գրել եմ ասենք start from, չէ՞։ Բանի վրա UI button այդ tag-ի վրա start from-ը իրականում այդ Angular component-ի մեջ input է։ Ինքը input է, իրան փոխանցել եմ պարամետր 3։ Ներքևը բանի մեջ նույն ձև event-ներն եմ իր հետ խոսած։ Event-ների հետ կարամ ես միայն խոսամ add event listener-ի լեզվով։ Հա։ Սա տեսեք, այս ընդհանուր օրինակը որ նայենք, ինչ է։ Ֆայլերն եմ import արել, ընդհանուր տեսեք գեներացած dist image-ից import եմ արել 3 ֆայլը, որ մեզ պետք են։ Ու դրանից հետո արդեն available է մեր web component-ը։ Դրանից հետո ես կարող եմ գրեմ UI button ու վերջ։ Ինքը հայտնվելու է այստեղ։ Ես կարող եմ լիքը UI button-ներ դնեմ։ Իսկ event-ի համար արդեն ներքևը query selector-ով բռնել եմ այդ բանը, UI button-ը։ Այդ event listener-ը եմ գրել։ Այդ custom click-ը custom event-ը, որ output է։ Angular-ը output-ն է, այդ մեր event emitter, որ գիտենք, դա է։ Ինքը արդեն վերև իրան փոխանցում է ոչ թե այն ինչ որ ինքը անում է սովորական Angular app-ի մեջ, այլ synthetic custom event է, թե մենք browser-ը բացենք, հա, այնտեղ փորձենք տենենք ինչա, այդ event-ը log անենք, ասենք։ Ինքը արդեն մեզ գալու է որպես custom event-ի instance, որի մեջ ինչ որ data կա կամ չկա, նայեցել եմ մեզ ինչա պետք։ Որոշ բաներ, որ պետք է իմանալ այս բանի հետ աշխատելուց, դա այն է, որ առաջերտին input-ները մենք Angular-ում գրում ենք camel case, իրանք դառնալու են snake case, բանում։ Չէ, kebab case խլում գրել։ Դառնալու են kebab case, այսինքն գծիկներով։ Ստեղ ոնց որ նախորդ օրինակում որ գրել եմ, չէ, start գծիկ from։ Angular-ի մեջ input-ը գրածալն է start մեծատար from, չէ, camel case-ով։ Դա փոխվում է ավտոմատ, մենք ոչ մի բան չենք անում դրա համար։ Եթե մենք գրենք այն հին ձևով, web component-ը դա չի հասկանա, Angular component-ը մեր input-ը չի ստանա, պետք է գրենք գծիկով։ Մյուս կարևոր բանը արդեն ասացի, որ event-ները custom event-ներ են։ Այսինքն մենք ներքևից ինչ instance-ել սարքենք, ինքը wrap-ա լինելու custom event class-ի instance-ի մեջ, որը որ browser-ում կա։ Երրորդը կարևոր է, շատ կարևոր է հասկանալ, որ ստե նույն shadow DOM-ն է աշխատում, ինչ որ կա Angular-ի բաների մեջ։ Ստեի աշխատող shadow DOM-ը, իսկական shadow DOM-ը։ Browser-ի մեջ կա disk@attach shadow բան, մեթոդ բոլոր HTML էլեմենտների վրա, որոնց միջոցով ստեղծվում է shadow DOM։ Shadow DOM-ը ինչ է, մի հատ scope է, որի մեջ դրսի CSS-ը, առաջերտին CSS-ը դրսի չի ազդում։ Ու իր ներսի CSS-ը չի ազդում դրսի վրա, այսինքն առանձնացված կտոր է HTML-ի, հա։ Նույնն է ինչ որ Angular-ում, երբ որ մենք գրում ենք component իր CSS-ներով, իրան տեղադրում ենք ուրիշ component-ի մեջ, այն parent-ի CSS-ները, դաժե եթե մենք ունենք, ասենք, class name, որը նույնն է երկու տեղը, այն վերևինը այդ child-ի վրա չի ազդում։ Նույն ձև սա լինում է այստեղ։ Ես ասենք այդ parent ինչ որ application-ի մեջ ինչ CSS-ել գրեմ, իմ component-ը իմ սարքած նկարվել է այնց, ոնց որ ես եմ նախատեսել։ Content projection-ը աշխատում է ոնց որ աշխատում էր Angular-ում, ng content-ի միջոցով։ Այն որ գրում ենք ng content, իր մեջ ինչ HTML էլեմենտի selector-ի տակ ինչ child-եր, որ մենք տեղադրում ենք, հայտնվում է բանի մեջ։
իր մեջ որտեղ որ մենք նախատեսել ենք, նույնիսկ աշխատելու է ստես հաջորդ օրինակի վրա դուս կտամ։ Ու DOM-ի API-ն էլ լրիվ սովորական ձևով աշխատում է, այսինքն ինքը HTML էլեմենտ է, extend արած այդ կլասից։ Դե HTML էլեմենտը ունի, չգիտեմ, query selector, ուրեմն web component-ն է ունի, այդ get ինչ որ by ID կամ չգիտեմ, իր child-երի մեջ ինչ որ բան գտնել, իր style-երին կպնել։ Այդ ամեն ինչը ինքը ունի, որտեղ ինքը HTML էլեմենտ է, ինքը ժառանգած է այդ կլասից, ինքը ամեն ինչ պետք է ունենա դրանից։ Սա content projection-ի օրինակ է։ Տեսեք, երկու հատ web component է, մեկը մյուսի մեջ է տեղադրած։ Այսինքն tab-եր են, հա, tabs web component-ն է։ Իր մեջ դրած է single tab մի հատ, հա։ Header-ը ինչ որ բան է գրած, իր մեջ ցանկացած content-ը։ Տեսեք երկուական ոնց որ content projection-ա գրում։ Այն ամենաներսիան div-ը իր content-ով գնում նստում է, ասենք, այն single tab web component-ի ինչ որ child-ի մեջ, այնտեղ ng content կա գրած։ Այդ single tab-ն է իր հերթին արդեն գնում նստում է tabs web component-ի մեջ, էլի ինչ որտեղ։ Ոնց որ հատուկ չեմ, էլի գրել այդ component-ի կոդը նորից, որովհետև ինքը մեծ page, սովորական Angular component է։ Գնաք ձեր պրոյեկտներից որը մեկը բացեք մեծ component-ն է, potential sense web component է, էլի։ Կիրառությունները իրա, ինչա ինքն ինձ թողում, որ ես անեմ։ Ես իրեն կանամ օգտագործեմ React app-երի մեջ, օրինակ, հա։ Ինքը նույն ձև է render-վելու, հա, ասենց ասեմ, ոնց որ բոլոր HTML էլեմենտները։ Եթե մենք կանանք գրենք, ասենք, div, ու ինքը JSX-ը սարքել է React create element div, ինքը նույնը անելու է մեր web component-ի հետ, ուղղակի պետք է import անել են համապատասխան ֆայլերը։ Մի տարբերությունը այն է, որ մեր իմացած ձև event-ների հետ աշխատելու, որ React-ում անում ենք on-click, on չգիտեմ ինչ որ գրում ենք, դա չի աշխատելու։ Դա չի աշխատելու, որովհետև on-click-ը դա բրաուզերի տված feature է, որը աշխատում է այն եղած HTML էլեմենտների վրա, ու դա մեր custom event-ը չի, մենք չենք կարող գրենք on այսինչ custom event աշխատի, չենք կարող React-ին դա ասենք։ React-ով կանանք ուրիշ ձև անենք, կանանք ref-ը վերցնենք այդ օբյեկտի, գիտենք։ Ու իր հետ աշխատենք ոնց որ էլի add event listener, նախորդ օրինակի նման։ Էդ է միակ տարբերությունը։ Մենք իրեն կանանք օգտագործենք view app-երի մեջ, ունդեղ այս խնդրումը չկա React-ի, view app-ի մեջ կանանք հենց գրենք իր բանը, որտեղ իր event-ների հետ աշխատելու syntax-ը view-ի նման է Angular-ն, էլի։ Ու Angular app-երի մեջ իրան կանանք use անենք, ոչ թե դաժե որպես Angular component, այլ հենց web component, էլի կանանք import անենք այն script-երի մեջ, չէ, Angular JSON-ում։ Ու մենք կպցնենք։ Ու վերջ ինքը աշխատելու է։ Առավել եւս, ինքը կարող աշխատի ամեն տեղ։ Մենք եթե ունենք ինչ-որ բան, որը render-վելու է ինչ-որ browser-ում, ոչ միայն browser-ում, electron application, հա? Electron-ը եթե ծանոթ եք, desktop application-ներ կան դրանով սարքել, չէ՞ JavaScript։ Իր մեջ ես կարող օգտագործեմ, ասենք, web component։ Շատ հանգիստ, Angular-ով գրած։ Եվ այդ end user-ը չի իմանա նույնիսկ որ այդ Angular-ով է գրած, որովհետև դա ինքը տիպը չի։ Կա մի հատ վատ բան ունի այս web component-ը, մի բար չի կարող լինի իր անվան մեջ, իր selector-ի մեջ, էլի, երկու բար պետք է լինի, այսինքն գծիկը պետք է լինի անպայման, մոռացել եմ ասել ոնց որ։ Դա գալիս է նայած, որ դրա միջոցով է browser-ը տարբերակում, էլի, դա custom element-ա, թե սովորական իր native element-ն է, դա ցույցակ պայեք էլի խեք բանանում, բայց դա հիմա ստիպված ենք։ Պետք է երկու բար լինի գոնե, այսինքն այդ web component-ի selector-ը։ Հարցեր։ Չեմ տեսնում։ Ոնց է ինքը performance-ի տեսանկյունից ու file size-ի տեսանկյունից, այսինքն մեր application-ի չափը ինչքան է մեծանում web component-ները օգտագործելու դեպքում։ Իրականում performance-ի առումով զարմանալիորեն շատ լավ է։ File size-երի իմաստով իրականում կախված է նայած, թե մենք ինչն ենք համարում լավ, որովհետև ինքը մենք ասենք մի կոմպոնենտ ենք ship անում մի ֆայլի մեջ։ Այդ իմաստով file size-ը քիչ է, դա մի կոմպոնենտ է, ինչ որ ամբողջ application չի, եթե best practice-ով ենք, էլի շարժվում։ Բայց դա այդ ամեն web component-ի հետ Angular-ի այդ initial bundle-ը, իր ասենք core module-ը, իր հետ գալու է։ Այդ իմաստով լավ չի։ Բայց դա հաշվի առնելով որ կա լավ minification եւ բան, եթե մեր կոմպոնենտը շատ մեծ չի, մի 200-300 կիլոբայթի մեջ մենք կանանք տեղավորվենք իրականում։ Դա ես ասում եմ հենց մեր application-ի փորձից։
խոսացինք, որ CSS-ը, հա, ինքը isolated է, scope-ը, իսկ JavaScript-ի տեսանկյունից, event-ների տեսանկյունից մենք isolation ենք ստանում event-ները, այսինքն չգիտեմ, ես պետք է body վրա event listener դնեմ ու քանի որ մենք Angular app ենք ստեղծել local ու ինքը այդ button-ի շրջանակներում է, մեր UI component-ի շրջանակներում աշխատում, ինքը այդ UI component-ից դուրս կարում է իր parent-ին ինչ-որ event handler-ներ ստանա եւ ամբողջ դոմի հետ աշխատի։ Դե էդի հենց event emitter-ն է։ Այսինքն այն event-ները, որ ներսն են, մնում են ներսը։ Այսինքն, եթե wrap-ա եղած, մենք ցանկացած դեպքում, եթե ուզում ենք դրսի աշխարհի Պետք է տանք։ Շնորհակալություն։ Իմ հարցը ասես ոչ abstract էլի ձևակերպ եմ։ Вообще web կոմպոնենտները իրանք վատ բան են։ Փորձեմ ասեմ, ինքը թերի սպეციფიკացիա է, այսինքն դու shadow DOM ունես, որը որ կատաստրոֆա է, այսինքն ստայլերի առումով, դու չես կարող ասել web կոմպոնենտ ստայլը, այս այդ բազմական փորձում ասում դա անհնար պես ամբարտանում է։ Ու դա Angular-ի բանն է, Angular-ի նկարում samajeta զգայ encapsulation-ը։ Երկրորդը դու HTML էլեմենտ, այսինքն SVG մոռանում ենք, այսինքն եթե մենք կարանք չունենք SVG շարունակում սարքենք, ինքը նույն runtime-ն ես բերում, ոնց որ Angular-ն ես բերում, որտեղ ոնց որ նախորդ հարցը ասացին, հա մեկ այդ core change detection-ը, ասենք, այդ սա լիբեր է բերում ես էլի 2 կիլոմետր կոմպոնենտի համար ինչ չէ որ երազանք էր։ Իմաստը որն է вообще web կոմպոնենտը, դու կարաս այդ ամեն չառած web կոմպոնենտը ես ինչ որ մի real use case կա, որ պետք է օգտագործել web կոմպոնենտ ու դա անհնար է անել առանց web կոմպոնենտի։ Հա, ոնց որ սկսելուց հենց ասացի տենց use case, դա իտերացիաներով application-ը վերափոխել, սարքել Angular application։ Դա իրականում real use case է, որովհետև եթե դու ունես շատ մեծ code base, ու դու ուզում ես ստանաս այդ նույն code base-ը Angular-ով, ու հատկապես եթե հաշվի առնես, որ այդ code base-ը գրած չէ, էլի JavaScript ինչ-որ framework-ով, ինքը ասենք MVC-ա ինչ-որ back-end-ում ASP.NET է, ուզում ես այդ նույնը ստանաս Angular-ով, ու դու ուզում ես դա իտերացիաներով անես, դու եթե սկսես գրել application ու ամեն քո edge-ի մեջ load անես քո այդ ամբողջ application-ը, քո performance-ը լինելու է ահավոր, ու քո end user-ները ասելու են դու Angular մի սարքի, ավելի վատ է աշխատում։ Եթե դու այդ նույնը անես web կոմպոնենտներով, դու պլավնը գալիս ես հասնում ես նրան, որ քո բոլոր page-երը կոմպոնենտն են Angular, ու դա web կոմպոնենտը, որը տես ասենք ինքը կոմպոնենտի վրա չի ազդում, տես է իմ պրեզենտացիայի ամենակարևոր մասն է, որ եթե մենք կոմպոնենտը սարքում web կոմպոնենտը ինքը դրանից չի փոխվում։ Այդ web կոմպոնենտ մասը մենք կարող գցենք դեն, ու սա իրար կպցնենք, ստանանք Angular single page application իտերացիաներով։ Դա մի use case։ Մյուս use case-ը այն է, որ Angular-ը հեսա գնալով իր core-ի բանի bundle size-ը այնքան է փոքրանում, որ մեզ ընդհանրապես պետք չի լինելու գրել մոդուլներ, IV-ին, եթե դուք հիմա մի քիչ ուսումնասիրեք, IV-ում change detection-ը կարելի է գրել մեկ տողով, ինքնուրույն, չգրել մոդուլ ընդհանրապես, բոլոր կոմպոնենտները extract անել մեկ ֆունկցիա։ Եթե ես հիմա ուղղակի իմ կոմպով չեմ, թե չէ ես դաժե կմտնեի կգտնեի այդ տվիտը, որի մեջ հենց մի տվիտի մեջ մարդիկ տեղադրել են կոդ, որով IV-ի միջոցով կոմպոնենտը սարքում են web կոմպոնենտ։ Էդի քեզ թույլ է տալիս Angular-ի սաղ կայֆերը ունենալ, հանել որպես web կոմպոնենտ, օգտագործել ցանկացած տեղ առանց bundle-ի պրոբլեմի։ Երկրորդ հարցը։ Լավ, այդ use case-ը հետևելն է։ Իսկ ամեն մի web կոմպոնենտ այդ core-ը չի բերելու իր հետ։ Ես չեմ հավատում, որ Angular-ը ինչքան օպտիմիզացնի, ինքը կարող է ինքան օպտիմիզացնել, ենթադրել ոնց որ compile time swap դա անհնար է։ То есть ինքը կարող է լավ մինիմիզացնել, բայց ինչ-որ մի լիմիտ կա, այլ ասենք, որից ցածր ասենք react-ը process targets այդ compilation process-ը, հա իր compilable react-ը։ Բայց այդ reason of targets-ը ինքը, то есть դու ինչ-որ մի լիմիտ ունես, որից ցածր չես կարող։ Իսկ հարցս հետևելն է, որը որ երևի թվում ճշտեմ էլի, ամեն մի web component, որ բերում ես դու page, այդ core-ը դուպլիկացիայով ամեն անգամ չես բերում։ Core-ը քեշ արա։ Core import արա առանձին ֆայլ որպես vendor.js-ը միտեղ։ Ինքը քեշ է լինելու։ Ավտոմատ չի գեներացնում այդ core-բանով, ոնց որ ասած։ Չէ, ինքը գեներացնում է core, բայց vendor.js-ը եթե դու նույն application-ի ոնց որ ramp-ի մեջ ես, այդ vendor.js-ը միշտ նույնն է լինելու, չէ՞։ Vendor.js-ը դա այն ֆայլերն են, որոնք Angular-ի core-ը, common module-ը եւ այլն են, ճիշտ է։ Որը դու օգտագործել ես, դա է ինքը գեներացնելը, ճիշտ է։ Մենք դա կանանք միասնենք script tag-ով այն ամենավերևը մեր այդ application-ի, ինքը cache կլինի browser-ի կողմից։ Մնացածը load կլինի մենակ այն կոմպոնենտի կտորները, որ մեզ պետք է։ Դա իրականում այնա ինչ որ Angular ցանկացած API-ը լինում է։ Կապ չունի ինքը web կոմպոնենտ է, էլի։
իրականում։ Այսինքն դու ոնց որ ասած սաղ կոմպոնենտները քեզ ստիպում է որ դու միանգամից բիլդ անես, որ ինքը կարողանա վերապակել։ Չէ, Հատիկ բիլդես կոմպոնենտները։ Չէ, տենց չի լինում։ Դու կարաս հատիկ բիլդես, բայց ունենաս մի հատ vendor.js ֆայլ իրանց բոլորի համար։ Իրականում կարաս։ Պրոյեկտ որպես առանձին բիլդես իրան էլի։ Դե հա, դրա համար դու արդեն պետքա սկրիպտ գրես։ Մենք մեր աշխատանքի տեղը սկրիպտ ենք գրել դա անելու համար։ Էդի հա, overhead-ա, որը կա այդ գործի հետ, ուղղակի տենց ինքը ոնց որ այսքան էս կոպի մեջ չէր, դա համար սկրիպտերը չեմ պատմել, էլի, որովհետև Հա, չէ։ հաջորդ JSConf-ին կպատմեմ։ Դա կունել եք շատ իրերի։ Ուրիշ հարցեր։ Okay, մի հատ ասեմ իմ կարծիքը, անհնար բան չկա, կարող այնքան զարգացվի եւ այլն ինչ-որ մի հատ framework, որ հասնի նրան, որ ամեն ինչ հնարավոր լինի, իրական անհնար բան չկա։ Ստեղ հարցը ով ինչ ուզում օգտագործի, մարդ կա ուզում օգտագործի web components, մարդ կա ավելի հարմար ազգում առանց դրա։ Ու կախված է իրավիճակից, բայց sense մի հատ հարց ունեմ մենակ web component-ների վերաբերյալ, եթե մենք մի հատ խնդիր եմ տենում browser support-ը, որովհետև կարծում եմ այդ CSS-ի ու style-երի առումով հենց cross-browser experience-ի վրա ոնց որ բադ կարա ազդի ու ամեն browser-ը support չանի էլի web component-ը ու այդ հանգեցնի նրան նաև որ page loading-ի խնդիր ունենանք ու արագության խնդիր ու ոնց եք անում օպտիմիզացիան դուք, որ այդ խնդիրները չլինեն ու cross-browser experience-ը ապահովի ամբողջությամբ։ Մերսի նախորդ։ Cross-browser experience-ի համար մի բառ, polyfills։ Բոլոր polyfill-ները կա, մենք ոնց որ օրինակի մեջ import ենք արել իրանց սաղին։ Խոսք եմ տալիս, այն վատ browser-ի վրա աշխատում է։ Մեր պրոյեկտը պահանջում է, որ այդ վատ browser-ի վրա հենց աշխատի։ Ինքը աշխատում է շատ լավ։ Performance-ի optimization-ը, տեսեք, նորից շեշտը դնում եմ նրա վրա, որ մեր Angular component-ները, որ մենք սարքում ենք web component, դրանք սովորական Angular component-ներ են։ Նույն ձև, ոնց որ դուք օպտիմիզացնեք այդ կոմպոնենտը, եթե լինեք հենց զուտ Angular application-ի մեջ, նույն ձև իրան օպտիմիզացնում եք այնտեղ։ CSS-ը, տեսեք, cross-browser-ի իմաստով պրոբլեմա JS, CSS-ը պրոբլեմ չի այս case-ում, որովհետև ոնց որ այդ CSS-ը նկարվել է, ասենք, եթե դու գրես սովորական կոմպոնենտ Angular իրան աշխատացնես EA-ում, նկարվելու է ինքը նույն ձև, ոնց որ իրան էքսպորտ անես web կոմպոնենտով ու նկարես EA-ում։ Այսինքն Նեշի այդ web կոմպոնենտը բերեց մի հատ նոր խնդիր, որը այն վաղ չկար։ Եթե խնդիր կար, ասենք ինչ-որ CSS-ի հետ կապված է Angular-ում, այդ խնդիրը ոնց որ late-ա կոչում գալիս, նոր խնդիր web կոմպոնենտը չի ավելացնելու։ Իսկ performance-ի իմաստով, կրկին նորից, նույն performance-ն է, ինչ որ Angular app-ը ունի։ Ինչ տարբերություն դու load-ես անում Angular application EA-ի մեջ ու նայում ես, ասենք, իր performance-ը, թե load-ես անում իրան սարքած web կոմպոնենտ։ Իրականում տարբերություն չկա։ Որովհետև նույն Angular-ը render-ն է աշխատում տակից, ընդհանրապես ոնց որ կոպիտ ասած այդ ամեն ինչը մի հատիկ էլ ֆունկցիայի մեջ ենք wrap անում, հա։ Մի հատիկ էլ ֆունկցիա կա, այդ custom elements define-ը որ ստեղծում ենք, այդ մի հատիկ ֆունկցիան է դեմից աշխատում նոր Angular app-ը։ Դեռ չեմ կարծում էլ որ այդ մի հատիկ ֆունկցիան այնքան overhead ավելացնի, որ performance-ը վատ է լինի, էլի։ Ու փորձնել է վկայեմ նրա մասին, որ նույն performance-ն ենք ստանում։ Չենք ստանում վատ performance։ Մենք ստանում ենք ավելի լավ performance քան Angular app-երի հետ, որովհետև Angular app-ը կարող է, օրինակ, մոռացել են մարդիկ lazy loading դնեն, լիքը մոդուլներ միանգամից load ալում, դանդաղ է լինում։ Իսկ այստեղ ասենք մի հատ կոմպոնենտ է։ Քեզ lazy loading չկա, ոչ routing կա այստեղ, էլի։ Կարաս դնես եթե ուզում, բայց եթե դու ավելի best practice-ով շարժվում ես, ասենք ամեն կոմպոնենտը առանձին ես էքսպորտ անում, այդ խնդրեմը ընդհանրապես չի լինելու, ավելի արագ է load լինելու այդ մի page-ը, քան թե եթե դու սարքեիր հենց ընդհանուր app, lazy loading-ով, routing-ով ընդհանուր խնդիրներ չկան այդտեղ, էլի։ Մենք ոնց որ ժամանակ չունենք, չէ՞։ Շնորհակալություն։